իհարկե լավ չէ որ մեկ տեխնատու է եւ մեկ տեխնատու նմանվում ավելի շատ բրեժնևյան ժամանակներին, բայց ինչ արա տեխնատու առաջադրվելը բավականին հեշտ է, շատ հեշտ է, ուղղակի պետք չէ իրար պաստաբանների պալատ ինքը առաջադրվել եւ վերջ, այդտեղ խնդիր չկա։ Ինձ թվում է որ այս ամեն ինչը կախված է խորհրդի ընդդիմությունների արդյունքների, այս խորհրդի ընդդիմությունները բավականին ակտիվացան եւ ցավոք դա շատ շատ լավ պաստաբանում է, ովքեր եվրոպական դատարաններում անգամ գործել են շահել, չհայտնվեցին խորհրդի կազմում, այդտեղից իրենք հասկացան, որ պաստաբանների պալատի նախագահը եւ պալատի կազմը բավականին ուժեղ ընտրողներ պաստաբաններ ունի, բայց իմ կարծիքով, եթե ինչ-որ մեկը ցանկանում են կարող է դնել, որովհետև պաստաբանները իրենք իրականում անկախ են, ազատ են, եթե իրենք նորմալ ներկայացվեն, որ ճիշտ կլինի, որպեսզի պաստաբանների խորհրդում լինեն հայրակարծիք պաստաբաններ, այնպիսի պաստաբաններ, ովքեր երկար խորհրդում են, ովքեր հալածվել են, ովքեր հիմա հալածվում են, ովքեր ամեն դատական ինստիտուտ գնում են պատերազմ գնալու, լինել չլինելու ձևով, նկատմամբ քրեական գործերին հարուցվում են, եւ սա է պաստաբանի իրական դեմքը։ Եվ եթե իրենք իրենց տեխնատիկությունը դնեն, բոլորովին այլ կլինեն, եւ մրցակցություն կլիներ, եւ կլիներ նաեւ քարոզարշավի ժամանակ շատ հնարավոր է, որ այդ նույն պաստաբաններն, ովքեր քվեարկել են այդ մարդկանց, ովքեր հիմա իրենք դեմ կիրակում, որտեղ պաստաբանը ինքը անոր չի, բան չի վերցնում ընտրի, նամ չգիտեմ, որքան էլ իրեն ասեն, ինքը ընդունում է իր գիտակցությամբ։